մեծացել է մեր աչքի առաջ։ Մի որոշ ժամանակ ընկել է Ռուսաստանում, որ մոդը ընտանիքով, լարի ընտանիքով ընդեղ են եղել։ Նու չեմ հիշել որ թվերից է հետեգան, նու մոտավորապես երևի մի 8 տարիքյան հետ կաներ իրանց։ Եկել են ստեղ, կազմակերված, խելոք համեջ շնորհքով երեխեք, երկու աղբեր են։ Մայրը Երևան կաշխատի, շատ համեստ խելոքին, իր աշխատանքով ապրող, շատ օրիգինալ լավ երեխեք են եղել, հատկապես Նարեկը, խելոք, չապատսեված, համեստության մատն տիպար երեխա։ Իր մոտ ոչ նկատել ենք ինչ որ կարվարարություն, ոչ նկատել ենք մատն վատարարք, որ բան են, ոչ մի պես արդակարգ բան չենք տեսել իր մոտ, որ ասենք թե այս մեր տեղով էս երեխեն թերություն։ Բանակից առաջ էր տալուցել, ասենք մինչև էր տալը, մինչև էր զինկոմ էր տալը, պավ էս կատալ իրան, ասենք մինչև զորակ կորջել է իրան։ Նստել ենք, ինքը մեր տան մեջ շատ եղ է, համարյա մեր տան մեջ կարելի ասել մեծացած երեխայի մեր երեխեքիս հետ։ Շատ ենք սիրել, շատ ենք հարգել։ Խորհուրդը աղբեր եկել է բանակից, իրա բուկվարն է մի քանի օր հետո ինքն է գնացել բանակ։ Գնացելու աղբերն էլ էստեղ եղել, խորհուրդ ենք տվել, խորհուրդ տալը իմ խորհուրդը եղել այն օր, խելոք, համեստությամբ քեզ համար ծառայեց, մեր պարտ կնել, բայց հայրենիքին ծառայեք, ինչ որ կարգն է, այդպես է դերնի, գնացել, ծառայել է երեխան, դե այսօրվա ձորջամ ճիշտ ասենք, հեշմարտը չի ուզել բանակերտա, բայց քանի որ դերտա, կերտա, չէ, առանձնապես չի որ չեմ ուզել էրտա, բան սովորական երեխան էլ է, շատ մեծ ուրախսալով է ճամպել ենք, շատ լավ է գնացել երեխան բանակ, մանավանդ էս վերջի ժամանակներս, ինքսեր որ շատ լավ է ծառայությունը, օրերը կթռնի, լավ արդեն ընկել ենք ունի մեջ, կծառայենք երտան, դե ով էլ որ սկզբից կերտա բանակ, բնականի որ տարբեր մարդիկ են, տարբեր ընտանիքների երեխեք են, կարող է և կոնֆլիկտներ եղած եղնի, բան եղնի, բայց մենք չենք լսել, այդ երեխեն ոչ առանձնապես դժգոհել է, ոչ ասենք դժգոհություն եղել, ինչքան իմացել ենք, ինչքան լսել ենք, խոսացել հեռախոսով բան, լավ եղել, լավ եղել։ Ինքնասպան մարդը էդի շատ մեծ ուժի դեր կամ գիտեր մարդ պետի անոր ինքնասպանություն գործե։ Մեզի զարմանալին էր եթե ինչի պետի այդ երեխեն այդ քայլին դիմել, էդիք մենք կասկածենք։ Ինչը պետի անստիպերտը մարդ նորպես բաներ գնարավոր չի գնուխը բացել են պարձել են չէ ինքնասպանությանը հիշ մեկսը չենք ավոտա։ Ես հրունակ չեմ ավոտա։ Ինչի պետի ինքնասպանելներ։ Հա, ինքնասպան ծառայության չէր համակերվի, թող սկզբից գնացել էր, ինչ ժամանակ եղներ այդպես բան։ Վեց ամիս անցավ, արդեն դժվար էս վեց ամիսն է, որ կանցնի։ Դե յուրաքանչյուր երիտասարդը սկզբում դժգոհ է, դող չի դժգոհ է։ Կերտանելի կսեմ, տարբեր մարդիկ, տարբեր ընտանիքից եկած երեխեք են, բնական իրար չեն հասկանա։ Ինքը այդպես ոչ աչքի են, ուղիղ որ ասենք սպան, ուղղակի ինքը շատ համեստ է, համեստությունը շատ մեծ է, շատ համեստ է, ինքը իրան չկրնի, կյանքում մարդու չէ կրնի, այդ կամ բանը լրիվ իրան ամպերատար ինքը շատ ասենք, իատատիկ եմ ես խոսա, իշխոր իար չի դեմ միջը, կամ իամուր է, կամ թեգուս մեծեր է, դրսից ծանվելն է, կամ ով կուզեղն է մայլիս մեկը մկար վեշերով էրնի, ինքը պտի բազեր վերցնել, ինքը յուրահատուկ բնավորություն է ճոգվերգը, մենք մայլի կանոնցով ուշաթափվանք իմացա, որտև անսպասել իր երեխուս պես բան հնարավոր չէր, որտև իկա արդակարգ բնավորություն ուներ, թե մինդեղ ինչ եղել է դիկել արդեն ճշմարտ չի կանաս, թե դրտազն էլ պես բան հնարավոր չէր։ Եթե ասեն իրան հասցրելին այդ աշճանի, զենքը ձերքն է, թողը դա խփեր, նոր իրան խփեր, այդ էլ է վերջա չէ։ Եթե դքան ռիսկ ուներ, ինքդ կան համարձակեր ու ինք իրան կխփել, թո դիմացին դե դող ուժը ուներ, դող ուժը ուներ, դող ուժը ուներ, նոր իրան սպաներ վեշտաց ուներ։ Ուրեմն ստեղ չիտեմ իշ, կամ սարկած է։ Ես 9 տարվա ընթացքում ես իրանց ընտանիքի հետ շատ շատ ծանոթ ու մոտիկություն մետամպես, ինքը ինքան համեստ էր, ինքան շնորհքով էր, ինքան քաղաքավար էր, ես չեմ կրնա իրան, ինչ որ կանեմ սեմ, որ ինչ որ երեխեն մետ որևէ թերություն, մենք զարմացած մնացինք, որ այդ երեխու այդ բանը տեսանք, բայց ինչն էր պատճառը, ինչ դրտում էր, ինչ երեխեն, այդ երեխեն չիտեմ, յուրահատուկ երեխա էր, յուրահատուկ երեխա էր, ինքը շատ հանգիստ երեխա էր, ոչ դուրս գալող, ոչ ման գալող, ոչ ուրիշ ինքնասպանության մեզ, մենք արդեն շշմած մնացինք, թե էս ինչ բան էր,
Մենք արդեն դեղերը չէինք կրնած, ինչ որ ամբերի վրա էս մանկային, որտեղ ինքը ուրիշ երեխա էր, ներկսենք թե դանդես էր, բայց ես երեխում չէինք կրնա, մենք անտես էր, չէ դեմ, չէ դեմ։